Հայաստան-Մակեդոնիա վճռորոշ հանդիպումից առաջ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը մամուլի ասուլիսում խոսել է ոչ թե ֆուտբոլային թեմաների շուրջ, այլ քաղաքական։ Նա հերքել այն լուրերը, թե պատրաստվում է հրաժարվել падգամավորական մանդատից։ Ռուբեն Հայրապետյանը ներկայացրել է ոչ միայն իր առաջիկա գործունեությունը որպես քաղաքական գործիչ, այլ նաև հայտարարել է, որ հաջորդ ընտրություններում չի առաջ է դրվելու, այլ շարունակելու է զբաղվել գործարարությամբ և ղեկավարել ֆուտբոլի ֆեդերացիան։ Անիմաստով, որովհետև մի 2-3 ամիս է մնացել, լրացուցիչ ծախսերի տակ պետությանը գցել, նոր ընտրություններ լինի, չէ՞ որ ամեն ընտրությունը պետության համար ուղղակի ֆինանսական ծախս է։ 2-3 ամիս համար արժի, որ ես հիմա հրաժարական տամ, հեչ չարժի, քան շատ խանգարում եմ, որպես պատգամավոր ձեզ չեմ լինի։ Ռուբեն Հայրապետյանն անդրադարձել է նաև Լևոնտեր Պետրոսյանին, ում հետ հարաբերությունները դեռևս 1990-ականներից գրեթե թշնամական է։ Նա հերքել է այն լուրերը, թե ինքը կապ ունի նարկոբիզնեսի հետ։ Լևոնտեր Պետրոսյանի ժամանակ էր, երբ որ մեր ազգի մեծ մասը գնաց և մարմնավաճառությամբ զբաղվեց։ Այդ ոնց եղավ, սաղիթ մոռացաք, սաղիթ հիշողությունը խամրեց ու վերցրեցիք, որոշեցիք, որ ես եմ։ Եթե դուք արդար լրագրողներ եք, եթե դուք ազդիմ լրագրողներ եք, ապա օբյեկտիվ գնահատականները, ինչի՞ չեք տալի գնահատականը։ Եթե մարդը կարում է հիմնավորի, որ ես նման բան ու թող, հիմնավորը